գիտեմ, որ լավ ես։ Կարևորը լավ ես, ու էլ ոչ մի բան ինձ պետք չի։ Ես պետք է սովորեմ ապրել առանց քեզ սիրելու։ Ես էլ ստեղից դուրս կգամ, ոչ եմ մնալ ստեղ։ Ուր եք գնացել, հա? Ուր ունեք, որ ուր գնաք։ Չնայած երևի ունեիք, որ չկաք։ Որ գետնի տակ եք անցել։ Երանի չէր, իսկապես գետնի տակն անցնեիք։ Հույս ունեի, որ առավոտ վաղ կգաք, ներողություն կխնդրեք, ու ես էլ իմ պլանները կթելադրեմ, բայց չէ։ Ես սկսել եմ սխալ հաշվարկներ անել վերջերս։ Արլու Սմոգ ջան, ավես հավը տանը։ Ես դրսի սպիտակ մի վենք հոնն է։ Չէ հասկացա, դու ո՞վ ես, ի՞նչ գործ ունես այստեղ։ Ոնց ես ով եմ, ես սկեն եմ, Ստերլեց սկեն։ Միտես ին Ստերլեցի խորաված եմ բերը, եմ ռսմը պալչիկի աբլիժիշ։ Միատ հեռու տար, աչկս մի մծրու, չեմ ուզում։ Դե ընդհանուր ես աչկ մծնելու համար չի, բերան մծնելու համար, հա։ Բայց ասեմ, մարդկա աչկովա կշտանում ցավը տանը, մարդկա չերես բերան գնում ա ստամոքս, խառն են մարդիկ։ Այդ քո ախմախություններով հանդարձ հենց հիմա դուրս ես գալիս այստեղից։ Մի քիչ կոպիտես, բայց լավ։ Մինչև քրերից չտենամ, չեմ գնալու։ Քույրիկներից այդ որևէ մեկը այստեղ չի։ Այնպես որ հանգիստ կարող ես գնալ։ Ես Բալուսով ուրեն գնացա։ Փողոցներում։ Իրենց իսկական տեղը։ Ես քո քույրիկներին դուրս եմ շպրտել։ Ինչ ասում։ Բայց դուր շպրտելուց առաջ չէր մտածում սքենիշ պատասխանես տալու, որ քրերին դուրս է շպրտել։ Դու էիր մնացել պակաս, որ ինձ ինչ-որ բացատրություն պահանջես այդ ձկնիկ։ Դուրս գնաց տեղից, ոնց էլ գտնում եք իրար։ Դե նրանց ընկերը հազիվ էլ քեզ նման լիներ, էլի։ Բարևձեզ։ Ես ինչ անուշատեր եմ գցել, որ ներկայացումը տանեց լրիվ ուրիշ հաճույքը։ Գրեթե պատրաստ է, սա կնստեք ճաշի։ Շատ լավ հատերենը, ձեր աղջիկներին նախանձեցի։ Նայեք, անգամ Մարկոս է ուրախացել ես հոտերից։ Հա, մենք ոնց որ արդեն հասցրել ենք ընկերանալ, չէ Մարկո։ Էլեն ամբողջ գիշեր աչք չփակեցիր։ Մեղքի զգացումը տենց բանը։ Ձյան տենց մի ասա, որովհետև չգիտեմ, Էլենի փոխարեն մեզնից յուրաքանչյուրներ կարար լիներ։ Ուղղակի Այդանը ամեն անգամ մեր սխալների պատճառով իրա վրա վերցնում է հարվածը։ Մեկը դու, քանի անգամ ես առանց զգուշացնելու դուրս եկել։ Երեխեք, լավ վերջացրեք, հիմա կարող ա իմ պատճառով վիճեք։ Քույրերը չեմ վիճում։ Քույրերն իրար չան էլ մեղադրում։ Կներես, Արամիտ մասին էլ այդքան մի մտածի, լավ ա, որ լավ չլիներ, աղբերը չէր գահասնի էստեղ, չնայած սիրահարված ա։ Լավ, դե հիմա էլ անցար Ռոզային։ Դե բողո պարապ չեմ մնա։ Այ դի ինչ, ես ուր էիր։ Կևի հետ էի խոսում, ամեն ինչ պատմել եմ, դե ինքն ասաց, որ ես հարցը կլուծի։ Ոհ, պապն էլ չէ ինքը։ Ձյան, ամեն ինչին պիտի անուն կպցնես։ Ով կմտածեր, որ մեր բուջուրը կդառնա ծովերի թագուհին։ Ես ձեր ուրախությունն եմ, ինձ պահեք ու փայփայեք։ Աղջիկներ, եկեք հաց ուտելու։ Գնացինք։ Գնացինք հաց ուտելու։ Լավ, մի հատ վերջացրու, գնում ենք հաց ուտելու։ Արի, Ռոզա, արի։ Ֆ
Պապեց Սարոյանը մեր գրում, չի՞։ Նայց ասելա շուտ ավերանանալու։ Պարզա, տենց է գիտեի։ Դրա համար էլ Դավիդը վնայի թուլու աչուձախ կտրումա։ Ինչի տղես, ինչ ես այդպես ասում։ Ընդհանրապես, ես որ Սարոյանի տեղը լինեի, այդ Անիի ձեռքից այդ հաստատությունը կվերցնեի։ Կլինի մի քիչ հարգալից խոսես Անիի հասցեին։ Իսկ ինձ չի թվում, մամ, որ ինքը հարգանքի արժանի։ Կարեն, տղես, սթափվի, ինչ ա պատահել։ Ինձ թվում է, ես գիտեմ ինչ ա կատարում։ Ան ինչ-որ բան ա արել, վատ բան, չէ, որը դուր չի եկել բարեգործականի աղջիկներին։ Դա մեր մերտը լսելա, ու վատացելա, դրամատրությունն ընկելա։ Չեմ վատացել, պապա ջան, լավ եմ, ուղղակի Անին, քո սիրելի Անի Դավիդովնան, մամա ջան, գիշերով երեխեքին հանելա դուրս հաստատությունից։ Կարեն ջան, ուրեմն այնպիսի մի բան են արել, որ Անին ստիպված է եղել գնա այդ քայլին։ Մի պաշտպանի դրան, ինքը իր անձնական ամբիցիաներից ելնելով չորս աղջիկներին, Տիկին Այդային էլ հետը գիշերով դուրս է հանել։ Ու գիտեք ինչի՞, ինչ աղջիկներից մեկը Արամին տեսակցության է գնացել։ Իսկ դու նորմալ ես համարում այն փաստը, երբ այդ հաստատության աղջիկներից մեկը գալիս է հիվանդանոց եղբորդ մոտ, այն դեպքում, երբ եղբայրդ ամուսնացած է Անիի աղջիկը Եվայի հետ, դա ճիշտ է։ Թե ոնց է Եվան հասել այդ ամուսնությանը, բոլորս գիտենք, թե հիշացնեմ։ Տղա ջան, այդ քո բորբոքման պատճառը միգուցե նաև որ դու դարված ես այդ հաստատությունում գտնվող ինչ-որ աղջկան։ Ապաշ։ Ինչ, մամա, կամ կարող է դու չգիտես այդ մասին։ Ես ինչ-որ մի բան նկատել եմ, բայց չեմ մտածում, որ այդ ամեն ինչը լուրջ է։ Իսկ դու մտածի, մամա, որովհետև սրանից լուրջ չի լինում, սրանից լուրջ իմ կյանքում ես ոչ մի բան չեմ պատկերացնում, հա, ես սիրահարված եմ Ռոզային։ Հասկացա ինչ ես եկել, ես քեզ կանչել եմ, որ եկել ես, կամ եթե եկել հասել ես տեղ չի կարելի դուրը թակել։ Այդ ցավը տան եմ քուր ու ախպեր ենք, էլ ինչ մի ձևականությունների հետևից ընդգնենք։ Համ էլ էն ինչ քոննա նաև իմնա, չէ քուր ջան։ Մի հատ ուղղվի, ինչ ես փռվել, հորը տանն ես։ Քուրո ես գործի տեղն եմ, ինչ տարբերություն։ Կարող եմ իմանալ ինչ ես եկել։ Եկուր, ինչ աշխատել ես աշխատում, ինչ աշխատել ես աշխատում, աղբուրը աղջկա տեր ես դարձրել։ Ես չգիտեի, որ ախպեր ունես, Կնիկ ջան։ Չես կարող սիրահարվել այդ աղջկան, ավելին ասեմ, ընթացք տաս ձեր հարաբերություններին։ Ինչի, ինչ նախ հանգարում ինձ անել դա։ Տղա ջան, ինչի չէ, նախ, ով, և երկրորդ, մենք Ավետի հետ գործընկերներ ենք, ու եթե հանկարծ Ավետը… Ինչ, պապ, ինչ հանկարծ, ես խոսացել եմ Մաշի հետ, ես իրան ամեն ինչ բացատրել եմ, որ Արամի հարսանիքին արած իմ առաջարկությունը սխալ մունք ա եղել։ Իսկ քեզ ինչ ա թվում, որ Մաշն ու իր ընտանիքը պետք ա ներեն քո սխալները։ Իսկ ես ինչ անեմ, չսիրելով ամուսնանա, շարունակեմ իմ հարաբերությունները։ Տղա ջան, դու շատ լավ գիտես, ինչ կլինի։
Եթե Ավետը իր բարդետոնցերը կլինիկայի ինչ պետք է լինի։ Այսինքն ստացվում է ես հիմա պետքա շարժվեմ ձեր ցանկություններով։ Պապ, ինձ ոչ մեկ չի կարա վախացնի ու պրովոկացիայի ենթարկի ձեր ցանկությունները իրականացնելու համար։ Խնդրում եմ, լավ էլի։ Արիթողենք ամեն ինչ ընձ մեծ որ կա։ Ինչ հանգիստ ես խոսում, բայց դու։ Հա, Արուզան, ինչքան շատ եմ նենք հետևից, կետքան շատ աղջկանից փոք չի գալու։ Իսկ եթե իրոք սիրը հարված է։ Հա, իրաս տարիքում նորմալ է։ Այդ տարիքում ամեն օր բոլորն են սիրահարվում են։ Հուսամ դու ճիշտ ես։ Այլապես ես չեմ կարող անդուրժել այդ աղջկան իմ տղայի կողքին։ Ամեն դեպքում արի դու այդքան կտրուկ մի եղի։ Ինչ իմանանք ով է, կարող է շատ լավ մարդ է։ Սիրելիս, չգիտեի, որ գալու ես, կանես զգուշացնեիր։ Եթե չգայի, որտեղից պիտի իմանայի քո եղբոր գոյության մասին, հմ? Գիտես, սիրելիս, կան մարդիկ, որոնք շփման ձև չգիտեն, եւ օտար մարդկանց հետ կարող են խոսել այնպես, ինչպես հենց նոր դու լսեցիր։ Դե, հա, քուրս ա, ոնց քուրս չի։ Որ քուրս չլներ, երեխուս կգտներ կտար ձեռս։ Այս խեղճ մարդը եկել է ինձ մոտ, որովհետև գտել եմ նրա աղջկան։ Եկել է, որ շնորհակալություն հայտնի։ Այն էլ իմ ապերախտսանը մյուս սանի հետ դուրս է եկել։ Ի դեպ, ծանոթացիր, Ռոզայի հայրն է։ Դեր գործ ունեք իրար հետ, թե կարող եմ իմ խնդիրը բարձրաձայնել։ Ցանկացած գործ, եթե պլան է մղվում, երբ հայտնվում ես դու։ Շնորհակալ եմ, որ եկաք և տեղեկացրիք, Ռոզայի հայտնվելուն պես ես ձեզ տեղյակ կպահեմ։ Հա, էլի քուրես, բայց ես ձեզ մի տեղ տեսել եմ, հա էլի հորս արև տեսել եմ, դուք են դատավորը չեք, որ… Որ ինչ, դատել եմ քեզ։ Չէ, այ աղբեր, ես կարգին տղայմ, ինձ ինչի պիտի դատեիր, տելևիզորով եմ տեսել։ Մի փոքր հանգիստ, հանգիստ, ես եմ, սի ճարակ ես վազում, մար։ Ասենք կարելի է մարդուն ես աստիճան վախացնել։ Հեմաշ, ես հատուկ չէի ուզում քեզ վախացնել։ Ես զգում էի ինձ հետևող շունչը, բայց… Համ զգում էիր, համ վախեցար, դեզ ոս կլինի։ Լսի չեմ հասկանում, դու ինձ հետևում ես։ Հետևում եմ, բա։ Ինչի։ Դե, որովհետև
ես ինքսին զիրավունք եմ վերապահել, լինել քո պահապան հրեշտակը։ Սպասի, սպասի, ասում եմ։ Բան չասեցիր ներքևը։ Մտածում եմ ինձ պահապան հրեշտակը պետքա, թե չէ։ Դե հիմա քո կյանքում կամ ես տենց որպես պահապան հրեշտակ, ճիշտ է։ Մի փոքր ուշ միգուցե կլինեմ ավելին քեզ համար։ Կարող եմ, չէ, նման ակնկալիքներ ունենալ մոտ ապագայում։ Ես պատկերացնի, թե ինչ կանեմ սիրում, երբ գալիս ես իմ աշխատասենյակ։ Ոնց ես գտել Ռուզայի հորը։ Ես նրան չեմ գտել, ինքն է գտել։ Դու իսկապես կարծում ես, որ նա իմ եղբայրն է։ Ինչի հնարավոր չի։ Դու իմ պատմությունը ինձ լավ գիտես։ Ես երբեք քեզնից գաղտնիքներ չեմ ունեցել։ Ունեցել ես գաղտնիքներ, թե չէ, դեական չի, որովհետև մի օր բոլոր գաղտնիքները բացահայտվում են։ Սարոյանն այստեղ չի, դու քեզ ազատություն ես տվել, մոռանալով, որ Գևորգ կա, իսկ Գևորգը Սարոյանի աչքնու ականջն է։ Այն օրը զանգել էր ինձ ու բողոքում էր, որ աղջիկներին դուրս ես արել։ Այո, դուրս եմ հանել և չեմ զղջում։ Գիտես, ես իմ յուրաքանչյուր քայլի համար պատասխան ունեմ։ Սարոյանի առաջ էլ պատասխան կտաս։ Միանշանակ, գիտես, այդ զանձարձակները իրենց փողոցայինի նման են պահում, վազում են տղաների ետևից և հատկապես ընտրում են իմ փեսաներին։ Կասես ինձ, ոնց վարվեմ նրանց հետ։ Դա նրանք անում են առանց վախենալու և առանց քաշվելու։ Ինչ-որ ձևով պիտի ստիպեմ, որ հարգեն ինձ և ես հաստատությունը։ Շատ վտանգավոր ու կասկածելի մեթոդ ես ընտրել հարգանքը հետ բերելու, ավելի լավ աղջիկներին հետ բերես, քանի Սարոյանը չի եկել։ Իհարկե ես փորձեցի դա անել, բայց չափից ավելի տականք դուրս եկան։ Իսկ նրանց թև տվողը Այդանն է։ Տես, ես քեզ զգուշացրի, նրանցը ոնց ուզում ես այնպես էլ վարվի։ Մենք բոլորով գնում ենք Կապան։ Այս արձագանք չկա, հա, ոնց որ։ Չէ, դե երևի սպասում են, որ տիկին Այդան խոսի։ Դե ես ինչ ասեմ։ Ես չեմ կարող գալ։ Ինչի՞։ Ես դասի եմ։ Երևի մոռանում ես, որ վաղը շաբաթ է, մյուսօրը կիրակի, իսկ այսօր արդեն դու դասի չես գնացել։ Դե ուղղակի գրքերս, իրերս մնացել եմ։ Ինձ պետք չի բացատրություն տալ։ Ոչ, Կարեն, ինքը միտումնավոր է ասում, որ մենք էլ չգանք։ Ձյան, բայց դուք ինչի պիտի իմ պատճառով չգնաք։ Լավ, Ռոզ, բոլորիս համար էլ պարզ է, որ Կարենը մեզ հրավիրում է, որ դու էլ ներկա լինես ու ժամանակը քո հետ անցնի։ Իրականում, տղա ջան, թույլ կտաս ես ասեմ։ Երեխեք ջան, կամ բոլորը դեք գնում, կամ չեք գնում։ Գալիս ենք, թե չէ էլ երբ ա մեզ բախտ վիճակվելու այդ հրաշք Կապանը տեսնելը։ Երեխեք, բայց ես չեմ գալիս։ Ինչի՞։ Ոյ, դե իրա պրինցին դա դուր չի գա։ Միտեղ Քրիստին կարանք հասկանանք, բայց դուք բոլորդ գալիս եք մեր հետ, ուրիշ տարբերակ չունեք ուղղակի, չէ։ Էլեն, դու ինչ ես բերանդ ջուր առել նստել, խոսա։ Դե երեխեք, մտածում եմ, որ ես էլ չեմ գա։ Ինչի՞։ Դե պարզ չէ, ուզում եմ նստի, տանջվի, տարապի Կարենի եղբոր համար։ Ձյաննա, դու խոսալուց առաջ մտածում ես, թե ուղղակի խոսում ես խոսալու համար։
Դե ուրեմն արի ու ապացուցի, որ սխալվում եմ։ Ես ապացուցելու բան չունեմ ու կգամ։ Հա, կգամ։ Կգամ, որ ծրվեմ ու հնարավորինս քիչ մտածեմ Արամի մասին։ Դե շատ լավ է։ Աստված ձեզ հետ։ Երեխեք ջան, անփորձանք գնաք, անփորձանք ետ դառնաք, իսկ ես Քրիստիս հետ կգնամ։ Այդուլ, բայց դու աչքդ վրան կպահես, որ Գևորի հետ իրանց խելոք պահեն։ Ջանա։ Կյանքս։ Նայով հայկել։ Դες ինչ էր ըմբերել քո համար։ Տերնում եմ։ Լավ կներ քնածլնեի, որ ոչ քեզ տեսնեի, ոչ էլ բերածներդ։ Կասես ինչի է սենց վատ վարվում ինձ հետ։ Ինչի դու ինձանից սրամից լավ վերաբերմունք էր սպասում։ Իսկ ինչու ոչ։ Հիմա մարդ եմ, սխալվել եմ, իմ սխալն էլ իր արդարացում ունի։ Սիրել եմ քեզ, առհամարված եմ եղել, քեզ չկորցնելու համար այդ քայլին եմ գնացել, բայց դե կարաս չէ ներես իմ քայլի համար։ Չէր կարա լիներ, ու իմ հետ տեղի ունեցածը հենց դրա ապացույցն էր, ատենց սուտ հորինողը ամեն ինչի ունակա, ընտանիք սիրող մարդը ոնց կարար վեր կենար ու գնար երեխուց ազատվելու, հա՞։ Ես պահիտակ քո անտարբերությունից ու իմանալով, որ դու ուրիշով ես տարված եղել, դրա համար է ինձ կորցրել։ Այս տեմպով դու կարաս քո ամեն քայլին արդարացում ու լուծում տաս։ Գիտես ինչ, կարևորը ես ժամանակին կանգ առա, հասկացա, որ ես սխալ եմ գործում, որ ես մեղք եմ գործում։ Իմ հետ եթե սենց բան տեղի չունենար, դու կարող ես ոչ մի վարկյանել կանգ չառնեիր։ Անարդար ես։ Իսկ արդար կլներ, որ ես մեռնեի։ Ինչա գալիս էի քո արյունոտ ձեռքը բռնեի, որ երեխուս գլուխը չուտես։ Արամ, վերջ։ Խնդրում եմ, էլի վերջ դու։ Արի մոռանանք եղածը, արի ապրենք սիրով, համերաշխությամբ։ Ասացդ գայթակղիչը, բայց ես չեմ կարա մի մարդու հետ կյանք կապեմ, ով պատրաստ էր իր երեխուն սպանել, ու այդ ամեն ինչի մեջ դու քեզ մեղադրի, ոչ ինձ, ոչ էլ Էլենին։ Իսկ հիմա վերցրե այդ բերածը առևտրու ու գնա ստեղից։ Չգուն միտք ունես, Անի, կարողանում ես ճիշտ պահին կողմնորոշվել, թշվառ եղբորդ շատ հաջող ձևով վրայից հետ գցեցիր, մնաց ավետը հավատա, եթե միայն իմանայիր, որ դստերդ եմ իմ հարբեցող եղբորը նվիրում։ Հայ ավետ, որքան բանի միջով ես դու ստիպված ասում միայն նրա համար, որ այդպես էլ ինձ չսիրեցիր։ Լույս, քեզ տեսնող է Նայդա, պաստորեն հասկացար սխալը, դու վերադարձար։ Ես ինձ մի կերպ զսպեցի, չիչա ձեր մակարդակին, ոչ թե նրա համար, որ չէի կարող։ Իմ մակարդակին հասնելու համար պետք է վարձրանալ, Նայդա։ Ես չհավասարվեցի ձեզ հանուն իմ աղջիկներին։ Կարող եմ իմանալ, երբ անես նրանք դարձան քոնը։ Այն օրվանից, երբ ոտք դրեցի այս հաստատություն, ես այդ երեխեքին մայր եմ եղել, իսկ այդ դուք չգիտեմ ինչ եք։ Արի, կլինի, ինձ ոնից չհանես ու չափը ճանաչես։ Այդ դուք պետքա ձեր չափը ճանաչեք, այդ դուք պետքա կարողանաք մարդկանց հարգել։ Դե,
Ոչինչ չունեմ ասելու, մի փոքր բորբոքվեցի, ընդունում եմ։ Դուք չբորբոքվեցիք, դուք անցաք բոլոր սահմանները։ Ամեն ինչ չափ ու սահման ունի, ես էլ եմ մարդ, ես էլ զգացմունքներ ունեմ։ Ինչքան կարելի է նվաստացնել, տրորել, իջեցնել, անվերջ իջեցնել։ Դու շատ լավ գիտես, որ անկախ ամեն ինչից ես քեզ շատ սիրում եւ հարգում եմ։ Եթե մարդ սիրում հարգում է, ապա նրա հետ չի վարվում, այնպես ինչպես դուք ինձ հետ վարվեցիք։ Իսկ չես գտնում, որ մեղավորեց հանձարձակ աղջիկներն են, որոնց դու միշտ պաշտպանում ես, որոնց այլանդակությունները միշտ կոծկում ես։ Ամեն դեպքում իմ համբերությունն էլ չափ ու սահման ունի, ես էլ եմ մարդ։ Այդ աղջիկները, ում դուք այդքան փնովում եք, սիրտ ու հոգի ունեն, եթե ես ընկնեմ, նրանք ինձ օգնության ձեռք կմեկնեն։ Իսկ դուք… Ուզում ես ասել, ես քեզ չեմ հարգում, ես քեզ երբևէ ձեռք չեմ մեկնել։ Այո, դուք ինձ չեք հարգում, դուք ընդամենը ինձնից վախենում եք, որովհետև ձեր պոչն իմ ոտքի տակ է։ Ուրեմն սենց ենք անում, Վլադ, գնալուց ես եմ ուշում գալուց դու։ Հա, Կարճ ջան, դե որ չհոգնենք էլի։ Չնայած հիմա էլ կարանք փոխվելով քշենք, ոնց մեզ հարմար է էլի։ Աղջիկներ, տրամադրությունը ոնց է։ Ընտիր Ռոզի քոլորությունից ինչ հասկանա։ Ես էլ եմ լավ։ Կորցնում ենք, օգտեք վերադարձնել։ Ձյան, ինչ ես ուզում։ Ուզում եմ վերադառնաս երկիր մոլորակ, այսինքն մեզ մոտ։ Ձինուլ ջան, հերիք է էլի հոգիներս ուտես։ Երկար ճանապարհ ունենք գնալու, հիմիկվանից որ սկսես, հետո ոնց ենք դիմանալու։ Դե լավ, հայ, ես որ խոսում եմ, դուք մենակ պետքա ուրախ լինեք։ Ես որ չխոսեմ, տիրող լռությունը բոլորիդ կքնեցնի ու մի փորձանքի կգանք։ Ո՞վ մեզ հիշեց։ Ոչ ոք։ Կարող ա մեր Կարենի ախպերներ։ Չէ, Ձյաննա։ Ձյան, կարող ա մի քիչ սուս մնաս։ Ահ, թե ասա ինչ ես խառնվում, քո համար ճանապարհը վայելի էլի։ Չես պատասխանում Էլեն։ Շատ բարի եք։
Բայց ես արդեն լավ եմ ու դուրս եմ բերվում հիվանդանոցից։ Կսպասի է, դու դուրս գրման ենթակա չես այդ տղաջան։ Ես լավ եմ, ու ինչ չպործես կան դասնես հավ։ Ես էլ, դուք էլ, լավ գիտեք, թե ինչի եք այսքան ժամանակ ինձ հանդուրժել։ Ու լավ կանեիք նախքան ձեր ձերքերին ազատություն տալը, մտածեիք, թե ինչ կլիներ ձեզ հետ, եթե ես ձեր չապ անզուս պահեի ինձ աղջիկների մոտ։ Շատ ես ոգևորվում այդը։ Դուք ոչ մի բարոյական իրավունք չունեիք ինձ ապտակելու, էլ չեմ ասում աղջիկների հետ դուրս շպրտելու։ Դուք դրա համար պատասխան կտաք։ Գնում ես, հավաքում ես դրանց ու վերադառնում ես տուն։ Մենք չենք վերադառնալու։ Մենք այստեղ այլևս անելիք չունենք։ Ինձ հետ չի կարելի խաղալ այդա։ Իսկ ես չեմ խաղում։ Ես ընդամենը ասում եմ, որ չենք վերադառնալու։ Կարող եմ իմանալ, որտեղ եք ապրում և ով է ձեզ օթևան տվել, որ եկել ու այսպես համարձակ խոսում ես ինձ հետ։ Թե մենք ո՞նց ենք ու որտեղ ենք ապրում, դա թող ձեզ չուզի։ Կարևորը մենք մեզ լավ ենք զգում։ Դե, բնականաբար լավ կլինեք, լիարժեք ազատություն եք վայելու։ Մենք մեր ազատության չափը լավ գիտենք։ Ես դրանց պիտի տեսնեմ։ Չեք կարող տեսնել, քաղաքում չեն։ Դու մի մոռացիր, որ նրանք իմ հովանավորության տակ են։ Իսկ ինչի դրա մասին չէիք մտածում, երբ գիշերով փողոց էիք շպրտում։ Սարոյանով ես այդպես վեր-վեր թռնում։ Մտածեք ինչ ուզում եք։ Ժողովուրդ, դուք չգիտեմ ոնց, բայց ես սոված մեռնում եմ։ Ցյան, լավ։ Հա ինչ, Ռոզ, ուզում ես մեռնեմ ու ձեր ճանապարհորդությունը մեր Հայաստանի Հանրապետության գեղատեսիլ վայրեր փչացնեմ։ Լավ։ Ցյան ջան, դու մենակ չես տեղելի սոված մարդիկ կան։ Հեսա մի հատ լավ տեղ ենք գտնում, կանգնում ենք ու համով հաց ենք ուտում։ Դե եթե իրանք երկուսով սոված չեն, կարան մնան մեքենայի մեջ։ Սկում ես, որ իմ վատ տրամադրությունից օգտվում ես ու նստել ես արդեն մարդկանց գլխին, խայտառակ։ Ահա, այ ես էի, ուզում ես էլ իմ Էլենը հետ եկավ։ Մնում ա Ռոզայիս հետ բերենք։ Արի դու Ռոզային թող ինձ կլինի։ Գիտեք, մեր Ռոզան միշտ աչքի ընկել իր համեստությամբ։ Հիմա քո ներկայությունից էլ լրիվ համեստացել ա, Կարեն ջան, սենց չի լինի։ Ցյան կլինի առանց մեկնաբանությունների։ Դե մեզ բարի ախորժակ օգտվեք։ Ասեցի սոված եմ, բայց չասեցի ես քոն։ Այ տենց, հեսա ստիպելու եմ սաղ ուտես, որ նոր իմանաս ինչ կա։ Բա ձեր կառնեք, բա ինչ կանեք։ Ես էլ հոգոնում եմ պաշտպան չունեմ։ Կյանքս ես տեղ եմ, քեզով կարա բան ասի։ Լավ, երեխեք, Հերիքա, հանդարտվեք, հաց կերեք, թե չէ որ այս տեմպով շարունակենք, հաստատ շատ ուշ ժամի ենք հասնելու։ Հա, Էլենը վախենում է գիշերով ճանապարհ գնալուց։ Այ որ իր ասպետն էլ մեզ հետ լիներ, ընդհանրապես վախենալու խնդիր չեր ունենա։ Բայց ինքը հիմա էլ ոչ մի խնդիր չունի, ես եմ ստեղ։ Thank you.
Tata vor ete, se va năstele mi uriș potivar. Scsi. Este meniu în țană ce vezi, țană ta n-am scsi. Ce zice, e sura să-mi scsi. Ne cati unul, asa o vezi, în ce o vezi zbavum, u în ce capunesc că nu ce se de zertichină, madama, ies. Te duovesc. Este snu. Ինձ կարևորը այն է, որ իմանամ, ինչ գործ ունես դու կնոջս հետ։ Ձերտիկին ասաց, որ ես իրասաններից մեկի հայրն եմ։ Ու ոնց գտար աղջկատ այսքան տարի անց։ Իսկ ինչի պետք է ես քեզ բացատրություններ տամ, դատավոր աղբեր։ Որովհետև նայում եմ աչքերիդ ու հասկանում եմ, որ ուզում ես ինձ ֆռռացնես։